Armenia հերոստատեսության եթերում հայրենիք Սփյուռք հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Բարև ձեզ սիրելի բարեկամներ, բարև ձեզ Սփյուռքի մեջ շատ սիրելի հերոստադիտողներ։ Բարեկամներ, մայիս ամիսն է, եւ մայիս ամիսը իհարկե մեր պատմության մեջ հաղթանակների ամիս է։ Այն հաղթանակների, որին այնքան շատ էինք սպասել բոլորս, մեր պատմությունը ավելի հարստացնելու, մեր պատմության էջերը հարստացնելու։ Եվ իհարկե այդ հաղթանակները եղան, այդ հաղթանակները բարձրացրեցին մեր բարոյական նկարագիրը, մեր հաղթանակների նկարագիրը եւ մեր պատմության էջերը հարստացան շատ եւ շատ հերոսների անուններով, ողջ կամ մեռած։ Ուրախ եմ ասելու, որ այսօր հայրենիք Սփյուռք տաղավարի հյուրն է Հայաստանի պաշտպանամարզական միության գեներալ-մայոր Արկադի Տեր-Թադևոսյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրախ եմ եւ շնորհակալ, որ այսօր հայրենիք Սփյուռք հաղորդաշարի տաղավարում եք եւ մենք խոսելու ենք մեր հաղթանակների մասին։ Առհասարակ այն ազգը, այն ժողովուրդը, որը հաղթանակներ է արձանագրում իր պատմության մեջ, նրա բարոյական կերտվածքը շատ ավելի ընդգծված եւ շատ ավելի ուժեղ է։ Դա եւ հավատ է իր ապագայի հանդեպ, հավատ է իր պատմության հանդեպ, հավատ է իր ուժերի հանդեպ։ Եվ ես շատ-շատ կարևորում եմ, որ այս հաղթանակների պատմությունը պատմություն դառնա բոլոր երիտասարդների համար, որպեսզի մեր երիտասարդները երբեք գլուխները չխոնարեն եւ ոչ մի դեպքում միշտ իմանան, որ իրենք սերված են մի ժողովրդի արմատներից, որոնք ռազմականապես հզոր արմատներ են։ Պետք չի շատ առաջ գնալ, ընդամենը հայրենական պատերազմում մենք ապացուցեցինք, որ մենք այդպիսի ժողովուրդ ենք։ Մեր փոքրականակ ժողովրդի թվից մենք 300,000 զինվոր տվեցինք հաղթանակի համար, եւ այդ 300,000-ի մեջ տվեցինք եւ մարշալներ, եւ գեներալներ, եւ հմուտ զինվորականներ, այսպիսով ապացուցելով, որ հայը եւ մարտնչող է, եթե պետք է ռազմի դաշտում, եւ մարտնչող է, եթե մշակույթի դաշտում է, եւ մարտնչող է, եթե գիտության դաշտում է։ Սա իսկապես մի տաղանդավոր հանճարեղ ժողովուրդ է։ Պարոն Տեր-Թադևոսյան, ես այդ մասին շատ հաճախ եմ խոսում, եւ յուրաքանչյուրս պետք է տեր կանգնենք մեր ժողովրդի այս թանկ, այս արժեքավոր հատկանիշներին։ Եվ ես ուզում եմ, որ սկսենք մեր հարցազրույցը, հետաքրքիր դուք ներկայացաք դոսավ։ Դա ի՞նչ դոսավ է եւ ինչով է զբաղվում, նախ սկսենք դրանից, համեցեք։ Դե այդ հայնասիրական դասերության ջերության դպրոցը, ասենք։ Այո։ Մեր մոտ դպրոցականների հետ ենք այն ջերությունը, որը պետք է ապակայեն այ զինվոր։ Այո։ Մեր մոտ պատրաստվում են սպորտսմեններ, հա, մենք շատ լավ ունենք տիրեր, կրակելու դաշտեր ունենք, որտեղ կարան պարապել մեր ջայլությունը, շատ տեղեր ունենք, որ ինչա մենք կարանք ընգրվենք ջայլությունը մեր մոտ գան, ինչա պարապեն, սովորեն, ավիամոդելի, սպասանավտ, հա, մարզական պատրաստում են, որ ինչա առողջ զինվոր են, առողջ աղձեն, աղջիկներն են գալիս։ Այո։ Երկրորդ հարցով մենք լուրջ զբաղվում ենք, այդ պաշտպանության համար պատրաստում ենք մասնագետներ, մասնագետները ավելի շատ մենք պատրաստում ենք 3 մասնագետություն։ Այդ վարորդներ ենք պատրաստում։ Ականազերծներ եք պատրաստում։ Հա, կապավորներ, կապավորներ, տանկիստներ, այո։ Ու մենք մեր մոտ սովորում են, ավարտում են, հետո գնում են բանակ, ծառայում են, հա, այնտեղ։ Իսկ այ երիտասարդները սիրով են գալիս այդ պարապմունքներին։ Գիտեք ոնց։ Անկեղծ օրեն խոսեն։ Չէ, անցը ես ոնց որ թե իրանք կարող տեղնեն։ Այ մի քանի օր առաջ մենք այդ անցկացնում ենք Կրակոսն էլ էս։ Ես ասեմ, որ ինչա դրան միջև հիմի էլի գալիս են, վերջացրել են, բայց գալիս են, պարապում են, որ ուզում են գան մեր մոտ սովորել, մեր մոտ ուզում են հիմի վաղը չէ մյուսօր արզնյում լյոչկի էլի, սամադելն էլի, պետք իմ կարծիքով այդ ժամանակը մի քիչ ուժ փոխ
փոխվեց, որտեղ այդ ազատությունը տվեց Ջարության, ինչ ուզում են, անում են, ինչ ուզում են, հա։ Դե իրանք մի քիչ ուժ հասկացան, որ ինչա ավելի լուրջ բաներ կան, որ ինչա պետք է ու ավելի լավ է դրամարտկային գործերով զբաղվել։ Հա, ու ես վերջի 2-3 տարին sense աճը ոնց է փոքր աճը, շատ մեծ աճը, որ մեր մոտ գալիս են այդ Ջարությունը, այդ շատ ուրախալի երևույթը, ու մենք էլ շատ ուրախ ենք, ինչա մեր դարդակ տարածքները, ինչա գալիս են ու պարապում են, էլի երեխեքը։ Սպաղեցնում են, զբաղվում են։ Բարի խումբ ունենք, երկի խումբ ունենք, էլի մենք ուսանողների հետ ենք։ Այսինքն ռազմահայրենասիրական դաստիարակություն։ Հա, ուսանողների հետ ենք հանդիպում, հա, ունենք շատ լավ ուսանական խումբ համասարանից, որ մեր հետ միշտ Վարդանան կանոնը, հա, ամեն курсից, ավելի շատ ֆակուլտետ, ավելի ֆակուլտետներ, հա, ֆակուլտետներից գալիս են։ Так, Սատիկ Աբրամյան, руководитель, Աննա, մենք իրանց հետ Ղարաբաղ են գնում, այնտեղ ծառատունգ են կանոմ, ասենք, այնտեղ նայում են, զորամաս են գնում, գնում են տենմեն, ոնց են զիվորները, հա, ուսանողների հետ, այդպես իսկ ասացիք, խնդրեմ, այդ գործը ոնց որ թե շատ հաջող հաստատում է, գրավիչ գործ է, շատ, հա, գրավիչ գործ է, երիտասարդների զբաղվածության առումով իհարկե եւ շատ կարեւոր է, որովհետեւ վերջապես այդ կոմպյուտերներից, այդ համակարգիչներից, այդ դատարկ ինֆորմացիաներից հեռանալով իրենք տղամարդ են դառնում, սովորում են ռազմական գործ, սովորում են հայրենասիրական խնդիրներ մտնել, լուծել, որոշել, կայացնել, իսկ ավելի շատ Երևանից են թե շրջաններից։ Երևանից է, շրջաններից, ամենտեղ շրջաններից են, հիմա ասենք ամսու 20-ին այդ խումբը մի խումբ գնում է Գորիս, դա գնում մի խումբ Սիսիանին գնաց է, դե գիտեք ինչա, սա Հայաստանով է, մենք հա բոլոր տեղերում ունեք դուք, հա ունեք, ունեք դուք, հա ամենտեղ ունեք, հա ամենտեղ այդ աշխատանքը տարվում է, հա։ Դե դա առաջին օրինչը, ուրախալի է, որ ջայլությունն է ուժը, մեզ ստիպում է։ Դա առաջվա սովետական դոսավներն էին, որ այն ժամանակությունը հիմա վերակենդանացրել եք։ Չէ, ինքը իրանա վերակենդանացրել։ Շատ լավ, շատ լավ, եթե ինքն էլ է վերակենդանացրել։ Հա, դե մեզ մի քիչ։ Սա շատ կարևոր խնդիր է։ Մեզ պաշտպանության նախարարությունն է օգնում, շատ լավ հապարակ։ Դպրոցներում էլ հիմա ռազմական տեխնիկայի դասընթացներ են անցնում։ Այսինքն դա էլ վերականգնվեց, դրանք էլ սովետական տարիների, այ տեսնում եք, լավ բաները պետք է անպայման վերականգնվեն, եւ մանավանդ եթե խնդիրը վերաբերվում է ռազմականին, ես գիտեք հաճախ եմ, այսինքն մի քանի անգամ եղել եմ Ղարաբաղում եւ Շուշիում, եւ միշտ ապշած եւ հիացած եմ եղել, եւ շարունակ ինձ համար հարց է մնացել այդ անառիկ բարձրությունը ինչպես է գravel։ Եվ ես ուզում եմ, որ մենք խոսենք այսօր Շուշիի ազատագրման քննի շուրջը, որովհետև տարբեր վարկածներ են, տարբեր խոսակցություններ են, բայց ինքը երևույթը, եւ չեմ կարծում ես, որ ռազմական տեխնիկայի, ռազմական գիտելիքներից հեռու մարդ եմ, եւ ապշած եւ զարմացած եմ մնացել, ինչպես կարելի է գravel դա լինելով այդքան ներքև ստորոտում։ Եվ ովքեր որ տեսնում են, անգամ դրսից գալիս են եւ ապշանքով են դա դիտում։ Ասացեք, խնդրեմ, այստեղ ի՞նչն է կարևորվել, ռազմական գիտելիքները, ռազմական տաղանդը, ծրագիրը, քարտեզը, հայրենասիրությունը, ի՞նչը, խնդրեմ։ Ինչքանոր զինվորական տալանտ ունես ու գիտելիքներ ունես, զինվորական գծով չէր կարելի Շուշին վերցնել։ Այդտեղ մի քիչ դերը ավելի էտերը կա։ Գիտեք ինչու ես։ Էտեր, հա, էտեր։ Ես ուզում եմ, որ դուք հայերեն լավ չեք խոսում, դժվարանում եք։ Հա, ես։ Բայց որովհետև հաղորդումը դիտելու են սպիրկում, ուզում եմ, որ դուք հայերեն խոսեք, որ բոլորի համար մաճելի։ Շատ լավ, ես էլի եմ ուզում ասեմ, այնտեղ մի քիչ ուրիշ դեր է խոսա, որ այդ դերը ես ոնց որ զինվորական այդու հասկացա, այնտեղ Ղարաբաղ գնացի, իմ զինվորական գիտելիքները դնում է մեր ազատամարտիկները պաշտպանում էին, այն դժվար պայն, որ մենք մի քիչ մոռացել ենք, մենք շատ քիչ ենք խոսում, հա, մենք ավելի շատ այդ մեր հաղթանակների մասին ենք խոսում, այս շատ լավ է, բայց ինչա շատ դժվար ճամպային անցել մեր ազատամարտիկները, սովորել են կորուսներ տանել, սովորել են ոնց պաշտպանվել, այդ սովորեցին ոնց հարձակվել, հասկանում եք,
Այդ փորձը տվեց ոչ թե տվեց այն գիտելիքները, որ ես կարայ մենք կարայինք զինվորականները այդ գնացինք մեր ազատամարտիկների հետ, բայց ազատամարտիկներն էլ մեզ շատ բան տվեցին, իրանց հոգին տվեցին, իրանք տվեցին, որ ինչա այդ վրեժը պետք է լուծվեր, մենք հարցեր դրվե այդ տարեկին, ասենք, ինչա պետք է պաշտպանեն, իլի պետք է թուրքը գար լողանար Սևանում, իլի Զանգեզուրն էին ուզում վերցնեն։ Այո, այո, այո։ Ու այդ իրանք չեն խոսում, իրանք այդ օպերացիա կալցո, այդ դժվարությունները այդ մեր ազգը տարավ այդ թվին, ստիպեց մեր ժողովրդին զենքը վերցնել ու գնալ պաշտպանել իրա հասկանալի է, սա բանոյական մասն է։ Այդ մոմենտը, այդ մոմենտը, դու տենում ես մարդը չի կարող կռվել, ու ասենք մեկ մաթեմատիկ, մեկ ֆիզիկոս, մաթեմատիկոս, զենքը վերցրել, ամեն մարդ զենքը վերցրել, բայց կռվելու տեխնիկան չգիտի, քիչ է թերապևտում, դու սկսում ես պատմել, բանանել, ինքը ոնց որ գուպ կա, ինքը ընդունում է ամեն ինչ, հետո մյուս բաները սոր, իրանք սովորում են, հետո իրանք հերազում են, իրանք ազգի կյանքն են, իրանք հերազում են, ինչ-որ իրանք ուզում են անեն, հետո պապական բաները մեր հողերը ազատեն, պաշտպանեն մեր հողերը։ Այսինքն ցանկությունը մեծ էր, ռազմական հմտությունները շատ խեղճ։ Խեղճ, այո։ Այդ մարալի դուք, կանիչն է։ Այդ ժամանակ միացում կար, այդ Սպյուրքներ, Հայաստաններ, հա, այդ սա իրար այդ միացան։ Ասացիք կնդրեմ, դուք ասացիք օպերացիա կակ նազվալիս։ Սվադբո գարախա, հարսանիկը սարերում, Սվադբո գարախ։ Դա էր ծրագրի անունը, թե կալցո։ Չէ, կալցո այդ ռուսներն են արել, որ մեզի կալցո։ Շաճապայք մեմեջ պահել։ Ուրեմն ինչպես էր կոչվում այդ մանը, ռազմական ծրագիրը։ Սվադբո գարախ։ Եվ ինչպես սկսվեց, ինչպես արեցիք։ Շատ ժամանակ պատրաստվեցինք այդ օպերացիան։ Դուք էիք պլանը գծել։ Ես էի գրում, հա, ու ես ունեի շտաբ, այն ասենք, ավելի ճիշտ, հա, Ֆելիքս Զյոկան կար այնտեղ, Արթուր Պապազյան կար այնտեղ, դուշմաններ մտնում Յուրա Վարդանյանն է, դե ես չեմ կարա մենզ դեր խաղացավ Չիչան Վալերան, մեր պաշտպանության նախարարը Սերյան Օվանյանը, այդ սաղ մենք միասին էինք։ Միասին էինք արել։ Ամենը իր գծով, ամեն Աշոտ Խաչատրյանը, այնտեղ ես այդ ասեմ, ով էր մասնակցել այդ պլանի կատարումը, վերջնական ես եմ, ոնց որ թես ամեն ինչ վերջնական որոշումը, ես եմ որոշել, ինչա պետք է սենց արվի, ու զեկուցել եմ Վազգեն Սարգսյանին ու Սերժ Սարգսյանին եմ, իրանց եմ, Սերժ Սարգսյանը թույլտրոնը տվել է, մենք այդ հարձակումը Գիշերով, գիշերով ամսի 8-ին ժամի 2-ից սկսել ենք, 9-ին ժամի 4-ին վերջացրել ենք։ Լուսաբացի 4-ին։ Հա, 4-ին, 9-ին, հա, 26-ից ժամը դերվե գրավում է Շուշի։ Լավ, դիմադրություն չկար։ Ադրբեջանցիների կողմից։ Դիմադրություն կար, շատ լավ դիմադրություն էր, գրագետ էր, բայց իրանք սպասում են, իրանք ինչա, իրանց օգնություն կհասնի, բան կանի, բայց մենք ամեն ինչ նախատեսելի, կանխատեսելի էինք, չափը փակել ենք, հա, ու ինչա, իրանք ավելի շուտ այդ հարցը իրանք համար ավելի հեշտ դներ, մենք չափայինք թողել, ինչա, իրանք փախչեին, հա, այո, դեր մեր, հա, այստեղ մենք էլի բերեք նորից ձեր հարցին պատասխանենք, ինչա, մեր ազատամարտիկը, մեր այն մարտիկ, որ զենքը վերցրեցին, իրանք իրանց կամքը ոնց որ իրանց կատարում էին մեր ժողովրդի կամքը, ու իրանք կատարեցին, որ ոչ մի զինվոր չէր կարող, ոչ մի հրամանատար չէր կարող, ոչ մի քարտեզ չէր կարող օգնել, հա, եթե չլիներ այդ կամքը ազատելու, հա, կամքը չեղներ ազատելու, ու այդ իրանք ոնց որ ժերտ ելի զոհեցին, շատ զոհեր ունեցանք։ Մենք մինչև հիմի այդ ցուցակները ունենք 58 հոգի զոհված ունեցած Շուշիի գրաման ժամանակ։ Իսկ իրենց կողմը
Դե իրանց կողմ իրանց տվյալներով մենք այդ դեվալնա գրել ուրիշ լրագրողներ գրել ինչա ճշտոան 200 հոգի էլ այնտեղ։ Պարոն Տեր-Տավտեփոսյան, իհարկե մենք միշտ եւ միշտ պետք է հիշենք եւ միշտ պիտի գլուխ խոնարենք բոլոր զոհվածների, շիրիմներին։ Նաք պետք է մնան մեր պատմության եւ մեր զգացումների մեջ։ Հավերժորեն պիտի մնան այդ հերոսները, այդ սքանչելի մարդիկ, որոնք այդ սխրանքը իրագործեցին, փառք ու պատիվ բոլոր իրագործողներին եւ հանգստությունն իրենց շիրիմներին։ Այ ասացեք ինձ, խնդրեմ, ռազմական գործնեության ժամանակ քաղաքականությունը դերակատարում ունենում է։ Ահա, շատ, շատ։ Ասենք, իսկ դա լավ է թե լավ չի։ Այդ շատ ված երևույթ է, հա։ Զինվորը իր հայրենիքն է պաշտպանում ու կապ չունի ինքը, ասենք, դաշնակը, հա, էսա, այն, հա, միջև մարդու դարձը ելել, ամեն կարան քարոս չեն, ասեն, որ ինչա, դուք պետք է պաշտպանեք մեր երկիրը, որ դա անում են, բայց այն կրվի մոմենտով, այնտեղ խառնում են ու այդ կրվից հետո ուժը սկսում են կիսել այն հաղթանակը, շատ մեզ վնասատվե մեզը այդ տարեկին, ինչա մեր միացումը, ասենք, մի քիչ խախտվել էր, ասենք, հենց Շուշի գրավից հետո, ասենք, ունիսի երկուսին, ասենք, որ Շուշին գրավում էր, իրար դեմ էլ ան, որ ինչա պետության ղեկավար դառնան, էլի Ղարաբաղի։ Շատ վատ է։ Շատ վատ է, հա։ Բայց մեր ազգը, որովհետև եթե քաղաքականությունը մտնի ռազմական գործողությունների մեջ, կջլատի ուժերը։ Հա, ջլատի ուժերը, բայց եղավ դա։ Եղավ, բայց չկարեցավ, այդ դեր եկան, խացավ դերը, բայց մեր ժողովուրդը ավելի ուժեղ։ Իմաստուն գտնվեց։ Իմաստուն գտնեց, որ իրանք հասկացան, որ ինչա պետք է երկիրը պաշտպանեն, հետո այդ ինչ որ ուզում են, այդ դե քաղաքականությունը դա իրանք մի նպատակ ունեն, գան ռեկավար դառնան երկիր։ Էտա իրանց նպատակը, մենք պետք է հասկանանք, որ էտ իտենց է, էլի, ամեն երկրում է իտենց է, բարբա զա վլաստ, էտա պերվայ զադաչը դա։ Այսօր էլ է այդպես։ Բայց ոնց է, այսօր էլ է տենց է, միշտ է տենց է։ Այսօր էլ քաղաքականությունը ռազմական գործողություններին մասնակցում է։ Ես իմ կարծիքով ուզում եմ ասեմ, որ չի մասնակցում, բայց ասում են չի մասնակցում։ Բայց ձեր կարծիքն է, որ մասնակցում է։ Իմ կարծիքով մասնակցում է։ Եվ որը դրական երևույթ չի կարող։ Չէ, դե հիմի գիտեք, ենք այդ վնաս երևույթ չի խաղապարմաներեն։ Խաղ ժամանակ դերևս։ Խաղապարմաները թող, հա։ Դա մրցակցություն է, հա։ Մրցակցությունն է գնում, հա։ Չէ, ես նկատի ունեմ պատերազմական։ Այ պատերազմի ժամանակ։ Դե Ղարաբաղ առայժմ համարվում է պատերազմական գոտի։ Նա դեռ խաղաղ գոտի չի համարվում։ Ճիշտ է, 17-18 տարի առաջ ռազմադատարը կնքվեց փոխադարձ համաձայնությամբ, բայց այդպես չէ։ Այսօր էլ է չէ ռազմական գործողությունները իրականացվում։ Հա, այնտեղ է քաղաքականությունը անցնում, այնտեղ է, ասում եմ, լերի ձեր անցնում, հա, դա ամեն ինչ նորմալ է, հա։ Միրնայ վրեմ, այդ ուսեմ, դապստիմա։ Դա, բայց ռազմական բաների ժամանակ անդուլատրելի է։ Չի կարելի, հա։ Հիմա այսօր մենք ինչպիսի ռազմական հնարավորությունների ենք տիրապետում։ Իհարկե, եթե դա անթույլատրելի է ասել, կարող եք չասել։ Մենք եթե դա ռազմական գաղտնիք է պետք է տարածենք, ես կարեմ ասեմ, ինչ որ ես ասում եմ, ինչ որ ես պետք ասեմ, մեր բարեկամներն են, ասենք, որ մեր ուզում են լավ իմանալ մեր մասին, մեր թշնամիներ գիտի, էլի, դրա մասին։ Այնպես է, որ չգիտեն։ Հա, ինչա գաղտնի մի բան ասեմ, հա, դժվար է, ես ավելի շատ իրան գիտեն, թե։ Այդքան է։ Այդ հարցին ինչ կարամ ասեմ, մենք պետք է հասկանանք, որ մենք պաշտպանում ենք, մենք պաշտպանում ենք, մենք կարանք ասենք, մենք պաշտպանում ենք հողնա, բանա, բայց մենք պաշտպանական դիրքեր ունենք, պաշտպանում ենք, հասկանում եք,
մեր վրա պետք է հարցակվեն, չէ՞, օրենքներ կան, ինչա մեր վրա հարցակվեն, պետք է մեր թշնամին մեզից 3-4 անգամ ուժեղ լինի, ավելի հզոր լինի, հա, պետք է մարդկային քանակով, զենքով, զնամետրկով ունենան, իսկ ինչպես է, հզոր են, ով մեր բանը, իրենք իրանք, մենք ասենք իրանք ինչա զոր չեն, իրանք զենք ու զինամթեր չունեն, իրանք իրանց նուտրեպոլիտիկի պրոբլեմը ես, էլի, հա, իրանք իրանց բանակում մենք կարանք ասենք, որ ինչա իրանց հարաբերությունում հենց բանակի մեջ շատ վատ հարաբերություններ, շատ վատ, դրա համար իրանք կրոնական պրոբլեմներ ունեն, ազգային պրոբլեմներ, էթոսների պրոբլեմներ ունեն, հա, ոնդեղ մենք տիրապետում ենք ինչ կատարվում իրանց մոտ, հա, այդ առաջինը ինչա չենք կարա ինչ ասենք, որ իրանց բանակը այնպես բանակը, որ ինչա իրանք պատրաստ են մեր վրա հարցակվեն, հասկանում եք, կա, բայց ինչու են հոխորտում անդադ, ես հիմա ասեմ, էլի, այդ երրորդը այդ մենք հարցը զենք զինամթեր ու մարդիկ, ու մեկը մի հատ հարց կա, որ ինչա ոչ մի բանով չես կարա առնես, ծախես, թե այդ պետքա դու ստանաս այն մռալնի դուխյանտ ունեն, մենք հաղթանակ բանակ ենք, մեր զինվոր որը հաղթանակ բանակի ռամանատար ունեն, հա, միջև գալը ես ասի աշտարակ է, գնացե, ընդեղ մենք պալիգոն ունենք, ընդեղ պալիգոնները, մեր ապակազիվորները, ընդեղ կապավորները, ընդեղ անցկացնում են վարժությունները, իրանց են հրամանատարները, որ զինվոր են եղե Ղարաբաղի, հիմի փող գնդապետ ու գնդապետ են, հա, ուժե անտենում ես այդ տղեկին, հա, ուժե հասկանում ես, որ ինչա իրանք իրանց տեսքով, իրանց բանով լիսկավորում են ապագա զինվորներին, հա, այդ Թուրքիան ինչքան որ գումար ծախի, այդ չի կարա, իրանք չունեն, իրանք պարտված բանակ ունեն, իրանց պաշտպանության նախար հոգեբանությունն է, հա, մեր հոգեբանությունը, որ մենք առավել կունենք ու մեր շամին չունեն, այդ ամենագլխավոր դեր նախալ, հա, մենք ուրիշ է ասենք, հա, զենք ու զինամթեր մեր շամին շատ ունի, ինքը պետք է տիրապետի, պետք է բանանի, հա, այդ, դե ես շատ եմ կասկածում, թե իրանք է կարան, հա, բայց ինչու են այդքան հոխորտում, ինչի վրա են հույսները դնում, եւ անդադ Ալիևը հայտարարում է, մենք հարցակվելու ենք, բայց Ալիևը ինչ անեն, ինչի մենք Ալիևին չենք ուզում պատերսկանենք, Ալիևը պետք է այդ խաոսը ինչ է իր մոտ ունի, հա, պետք է ինքը ցուստա, որ ինչա ինքը հեգավոր, հա, հոգեվորի, հա, ասա ես իմ տեղն, հա, դե իր վիճակն են, վիճակնա, որ ինչա ոնց որ Նասերինը, Նասերինը ասում, ոնց որ մեր արաբական երկրներն ու փոփոխությունները, վաղը միսօր Իրանը կասեն, հերիկա մեզ ցալանես, ցալանումա, չէ, իր երկիրը, սա այդ գումարները իրանց ժողովրդը ոնց է ապրում, ինչա, շատ վատ, շատ վատ, արժա իրանց, ասենք մեր վետերանները, ասենք մենք եգրապան ունենք, ես ունենք, էլի մենք լավ վատ, էլի հարգելի, երեք մենք նայեցինք կինոֆիլմ, դրանից առաջ Պավլիկի մասին նայեցինք, մենք ցույց ենք տալիս այն պրոբլեմները, որ այսօր ունենք, ռեալ ունենք, ինչա, հիվանդ են, վիրավոր են, քիչ են գումար ստանում, բան են ստանում, բայց հարգանքով ենք, չէ, այդ մարդկանց, մենք մեր ազգը, ինչա, կրվել են, բայց իրանց այդ վետերանները, վետերանները, իրանց Յուսուպովա, это самое Յունո, да, это женщина за министром была. Ասում է, տեսեք հայերը չեն փախնում Ստեփանակերտից, այնտեղ դու ամեն թող թողեցեք փախել, միշտ իրանց ասում են, ոնց դուք պարտված, պարտված, հա, գիտեք, այդ ինչ որ պարտված լինելու հոգեբանությունը, վախեցնող հոգեբանությունը, այսինքն նրանք նորից պատերազմի մեջ չեն մտնի, հա, հետո Ալիևը տեսեք օգուտ, օգուտ բան ասում, միշտ ասում է հայերը ես են, հայերը են, հայերը են, հա, թող վախենան, ինչ անենք, հա, Ալիևը հիմի իր այնքան եդա մնացել, իմ տատիկս այդ փոքր էր, ինձ վախեցնում էր, ասում էր, թուրքերը կան ագաճը, փոքրս խելոք մնա, թուրքերը ով են վախեցնում, լավ է, հիմա մեր երեխանցը չեն վախեցնում թուրքերը, թող իրանք մեր, թող վախենան իրենք մեզանից, հա, եւ խոսենք նաեւ թե գրավյալ տարածքները, վերջի վերջո ինչ է լինելու դրա ճակատագիրը, ես միշտ զարմանում եմ, թե ինչու մենք սպառիչ պատասխան չենք տալիս, երբ է գրավյալ տարածք առաջանում, Ադրբեջանը ինքը հրահրեց մեզ, քաշեց պատերազմի մեջ, ինքը արձակվեց մեզ վրա, եւ մենք
գրավելով այդ տարածքները, դրանք մեր ավարն են։ Ամեն պատերազմական գործողության ժամանակ ով ինչ որ կարողանում է գրավել, դա դառնում է այդ երկրի ավարը, որի համար արյուն է թափել, որի համար զինվոր է տվել։ Հիմա դա մեր ավարն է, ինչու համար են իրենք հետ պահանջում թուրքերը, որ մտան Կիպրոս և սպանեցին և այս արեցին և այն արեցին, իրենց ավարը հետ տալիս են հիմա կիպրացիներին, ոչ, ասում է, սա մեր ավարն է, և ինքն նստել են այնտեղ, ինչու են իրենք այդ նույնը չեն իկերառում մեր հանդեպ։ Մենք պետք է ասենք, որ բարեկամ, կներեք, բայց սա մեր ավարն է, մենք գրավել ենք դա արյունով, և դա մեզ է պատկանում։ Ինչ агрессорներ, ինչ баներ, ապուշ-ապուշ դատողություններ։ Внешнеполитическая, дипломатическая работа или международное право есть, а? Ну и пусть. Հա։ Ընդեղ մերոնք ուզում են այ դրանով ղեկավարվեն։ Բայց մենք իրավունք չունենք, մենք դար կորցրել ենք մեր տարածքները, ու հիմի այդ մենք գնում ենք հայրենասիրական երգ ենք լսում, ու լիցքավորում են, որ մենք ասում ենք նուրջ վան վերցնենք, ես անենք, ես հարս ազատենք, սա ազատենք, հա, մեր ազգը պետք է իր կորած տարածքները ոնց թե հետ բերի։ Մենք պետք է իմանանք ու մեր երեխանցը այդ փոխանցենք, ուզենք չենք ուզել այդ փոխանցը։ Այո, արյունով է փոխանցվում, արյան հիշողությամբ է փոխանցվում։ Արյան հիշողությունով է փոխանցվում։ Այդ գործով մենք, ես ինչ եմ ուզում, այս սփյուռքը ամենադժվար գործը ինքնատարը, ինքն այդ պաշտպաներ, այդ միտքը։ Սովետական ժամանակ մեզ մի քիչ ճժմում էին, ես էին անում էին, այդ ինչ-որ լիցքավորեցինք Ղարաբաղի մոմենտով, մենք լիցքավորեցինք այդ մարդը, ինչ-որ տան մեր սփյուռքում, չէ։ Մենք պետք է շնորհակալ լինենք, որ ինչա այդ մարդիկ կան կորուս տարան, իրան շատ կորուս ներունեցան, երեխեք են, որ ծնողները կործրեցին, ամեն ինչ կործրեցին, բայց ոդի կայնեցին ու իմի չեն կարա մոռանան իրան, հա։ Բայց մեր մոտ մի քիչ այդ գործը ոնց որ թե շատ հեշտյան կարան մի հատ փաստաթուղթ գրեն, ու այդ փաստաթուղթի այն ժամանակ գրեն փաստաթուղթը, քո շտամին քեզ է խնդրում, կանի, մի առաջ գնացեք, բերեք խաղություն կազմենք, բերենք, ասում են, հա, ճիշտ է, խաղություն, հետո թուրքերը ասում են, այդ տարածքը ազատենք, մերոնք ասում են, այո, ազատենք, ու հետո իմի ասում են, մայիսի 12-ին, 94-ին խաղաղության բանը ստորագրել, հա։ Այդ խաղաղության միջև վերջը այդ հարցը լուծվեր ոչ թե տենց թղթի վրա։ Այսինքն մենք պատրաստ ենք մեր գրավյալ տարածքները զիջելու։ Մենք ինչ-որ փաստաթղթերը ստորագրել ենք, հա, այդ փաստաթղթերով հիմի թուրքերը մեր դեմ դուս են եկել, ու Ադրբեջանը… Թուրքերը թե Ադրբեջանը։ Թուրքերը 19-ը թվի ունենք, իրանք ստորագրություն ունեն թուրքերի հետ, ինչ է, իրանք внешнеполитический вопрос է, պետք է անպայման թուրքերի հետ լուծեն, ու այդ շատ օգտակար է այդ Ադրբեջանի համար, Ադրբեջանը, թուրքյան շատ ուժեղ դիպլոմատիա, իրանք իրան լսում են, ոնց որ թե իրանք շատ գրագետ են ամեն ինչ անում, ու ամենտեղ իրանք աշխատում են սաղ երկրի համար, հա, մերոնք աշխատում են ոնց որ թե մեր կուխնյայի համար, մեր Հայաստանի համար, էլի ոնց որ թե սփյուռքի համար են կանը, չէ, լավ որ էս մի քանի տարի որ սփյուռքի հետ էլ են, սփյուռքի լեզուն հասկանում են, հասկանում եք, ինչա այդ տարածքները պետք է մեր, այսինքն ծրագրերի գլոբալացման խնդիրը կա, իրենք ավելի գլոբալ խնդիրներ են լուծում, քան մենք, ոմանց է, լուծել են, լուծում են ու լուծվում են, հա, լավ, եւ այդ դեպքում մենք պատրաստ ենք մեր գրավյալ տարածքները զիջելու, եթե միջազգային քաղաքական մեր փաստաթղթերով մենք այն ստորագրել ենք, հա, մենք պատրաստ ենք հանձնենք, մենք մեր ձեռով ազատել ենք, մեր ձեռով է գրել ենք, որ պատրաստ ենք ազատել տարածքները, այդ փաստաթղթերը կարտակ այդտեղ պարզ գրված է, զինվորը ազատում է, զինվորը արոնաթափում, զինվորը բան անում, բայց դե գնա ինձ բացատրի։ Գիտեք ինչ է, եթե վերջի վերջով դա պիտի նպաստի գոնե Ղարաբաղի պահպանմանը, հա,
Եթե պիտի նպաստի Հայաստանի և Ղարաբաղի, այսպես ասած, որպես առանձին միավորների միասին լինելուն, ով պիտի չես իմանա, դժվար խնդիր է դա։ Չէ, գիտեք ինչ, մեկ այդ լուրջ հարևաններ ունենայի, կարել էր մի զեղչերը գնար հարևան ենք, չէ, վերջը պետք է մենք լեզու գնենք իրար հետ, բայց մեր հարևանները դարեզ դար ենքան անլուրջ են, ենքան են մեզի վնաստվե, որ ինչա… Հիշում եք պատերազմից առաջ Իշլավախորժակ ունեին Սևանի ավազանը, Գորիսը, Զանգեզուրը, այդ իրենց ախորժակները շարունակ բացվում է։ Դե չէ, իրանք այդ ախորժակը, գիտեք ինչ, ես մի տարի առաջ Իսրայելը շատ տյուն էր բացել, որ ինչ Իրանը ասել էր, ինչ քարտեզի վրա պետք է չեղնի Իսրայելը, բայց մերոնք մենք ոչ մի անգամ, ոչ մի տեղ չբացվանք, որ ինչ մի քանի անգամ Ադրբեջանում, ասենք 97-ից, 98-ից իրանց զեկուցմանց մեջ, իրանց նպատակը դրված, որ Հայաստանը պետք է քարտեզի վրա ոչ ոք չեղնի, հասկանում եք, այդ է իրանց նպատակը, ոչ թե Զանգեզուրը, հիմի այդ հարցներ չեն դնում, էլի, իրանք նորություն չեն անում, իրանք… Բայց իրենց միշտ այդ երազել են Թուրքիայում մեծ Թուրան ստեղծելու, որտեղ որ Հայաստանը չպետք է լիներ, պարզ է։ Այդ ծրագիրները հիմի Թուրքիայում կամաց-կամաց, ինքը Ոդիականի կամաց-կամաց ինքը ուժեղանում այդ հարևանները կողքերը սաղթուլանում են, մեզ հաջողություն է, թե Թուրքիայի համար։ Թուրքերը հիմի ավելի ուժեղանում են։ Նա ուզում է ավելի ազդեցությունը մեծացնել Սենատի վրա ենք Ֆրանսիայի, ասում ենք, թե ես Ֆրանսիայի Սենատը, ինչ անի Ֆրանսիայի Սենատը, միջև այդ Սենատը սկսել աշխատել, քանի այդ թուրքական պատգամավոր գնացին, ինչ դեսանտ գնաց, ինչ աշխատանք դարան։ Եվ ինչ միջոցներ են ծախում։ Այդ պարոն Տեր-Թադևոսյան, նորից գալիս են քաղաքականությանը։ Չէ, ես… Քաղաքականությունը ինքը, գիտեք, ինքը պարզապես հարցերի լուծողն է, բոլոր հարցերի լուծողն է։ Շիրտա, ինքը գլխավորն է։ Վերջացավ, միմնացածը դրանից մտքը բխող բաներ են։ Եվ Մանավանդ, եթե դու ինտեգրվում ես եվրոպական արժեքներին, եթե դու ընդունում ես արվի մեծյան արժեքներ, որտեք այդ գլոբալ խնդիրների մեջ ես, ուզես չուզես, ուզես չուզես։ Հա չիշտ է, մենք փոքր ազգ ենք մեր… Չիշտ է, որ մեր ժողովուրդը խրողտ է, ապացուցեց իր ռազմական տաղանդը, իր քաջությունը, իր հայրենիքին նվիրվածությունը, հողը պահելու իր այս ամենակարևոր և ջերմ ցանկությանը, բայց այդ բոլորից հետո կա միջազգային քաղաքականությունը, որը բոլորի խաղալիք է դարձնում, իր խաղալիքն է դարձնում։ Ելի ենք ասում, խաղալիք ենք, ինչ ենք, բայց մենք պետք է ուժեղ ազգեղնենք, ուժեղ պետք է շատ ուժեղնենք, էլ ինչ է այդ խաղալիքը… Պետք է հզորանանք Իսրայելի նման, բայց այդ ամբողջ խնդիրն այն է, որ Իսրայելն էլ այդ խաղերից դուրս է, որտեղ Իսրայելի հսկահատվածներն էլ Ամերիկայում են, հզոր են, մեծ են, օգնում են։ Մենք էլ գուցե մեր սփյուռքով պիտի կարողանանք ավելի հզորանանք, որպեսզի իսկապես կարողանանք մենք էլ ինչ որտեղ մեր կամքը թելադրել։ Ճիշտ է, բոլոր հարցերում չենք կարող մեր կամքը թելադրել, բայց ինչ որտեղերում համառորեն մեր կամքը թելադրել։ Գիտեք ինչ, մեր կամքը մենք չենք ուզում այն, ինչ որ մենք չենք ունեցել, մենք նոր բան ենք ուզում։ Չենք ուզում, իհարկե։ Մենք ուշի բան ենք ուզում, պաշտպանել։ Մի մասն ենք ուզում, մի մասն ենք ուզում պաշտպանել, որ պետք է հասկանան, էլի։ Բայց հասկանում են։ Գիտեք ինչ, չեն հասկանում։ Ներողություն, հասկանում են, չեն ուզում։ Բայց իրանց նիքի ինտերես է, նացիոնալ ինտերես է, ասենք Օբաման, ասեց, հա, ուզում եմ, հետո հասկանալի է, ինչ է, ընդեղ հարցեր կային, որ ինչ է, պետք էր, որ Ամերիկայի համար ինչ է չունտունեին հետո։ Շնորհակալ եմ, պարոն Տեր-Թադևոսյան, ես հասկանում եմ, որ դուք այնքան բաներ կուզենայիք ասել, բայց չեք կարող ասել և պետք էլ չի ասել, այն հանգամանքը, որ մենք այսօր համարվում ենք հաղթական ժողովուրդ,
Սա կարծում եմ մեր ամենամեծ ձեռբերումն էր 21-րդ դարի։ Ամենամեծ ձեռբերումն էր, որովհետև հենց դրանով էլ սկսվեց դարը եւ դրանով էլ ամրացան մեր երիտասարդները, ամրացան նրանց հոգեբանությունը, չպարտվողի հոգեբանությունը։ Եվ այսպես է, հողը արյունով են պահում։ Հողը արյունով են պահում, ցավալի իրողություն է, բայց այդպես է։ Ո՞վ է դիվանագիտության փող պահում։ Փորձեցինք դիվանագիտություն խաղալ, ստացվեց, չստացվեց։ Հզոր լինելով, անկոտրում լինելով եւ պահելով մեր այս փոքրիկ հողը, որը դրախտավայր Հայաստան է կոչվում եւ որի վրա շատ աչքեր կան։ Հա, շատ ճիշտ։ Շնորհակալ եմ։ Ձեզ մեծագույն հաջողություններ եմ ցանկանում։ Այո, ես ասացի, որ ունենք հերոսներ, որոնց անունները մնաց պատմության մատյաններում։ Ձեր անունը մնաց պատմության մատյաններում նաև բոլոր այն կրվողների, որոնց հետ դուք կազմել եք այդ ծրագիրը, հաղթանակել եք, բոլոր այն զոհվածները մնացին մեր պատմության մատյաններում իբրև լուսավոր, լուսավոր կետեր։ Առողջ եղեք։ Շնորհակալ եմ։ Այ այսպես պատրաստ եք լավ զինվորներ մեր հայրենիքի համար։ Պատրաստ ենք միշտ։ Գեներալը, ինչպես ասում, պատրաստ ենք ծառայելու։ Պատրաստ ենք ծառայելու հայրենիքին։ Շնորհակալ եմ։ Եվ ձեզ սիրելի հեռուստադիտողներ, մինչև նոր հանդիպում, Հայրենիք Սփյուռք հաղորդաշարը։